այդ ճանապարհի մեջ նաեւ ամենա, ինչ ասեմ, ամենա ակնառուն փողի պաշտամունքն է, ոսկե հորթի փողի պաշտամունք, փող, փող եւ էլի փող։ Ամբողջը փողի մասին է։ Էս ինչ որ տեղի է ունենում։ Այո, առաջին հերթին պաշտոնների, այսպես ասած, պաշտպանություն իրենց, կարծես իրենց հոր տնից են բերել այդ բոլորը, եւ փողի պաշտամունք, ինչ միջոց, ինչ հնարավորություն, ինչ տարբերակ, ինչ եղանակ, որտեղից ինչ կարող են պոկել, ինչպես կարող են պոկել, հենց այդ մանկապարտեզի պատմությունն էլ է դրանից բխել, չէ՞։ Եթե սխալ էին ասում տղաները, կարող էին փաստել, չէ, որ սխալ են ասում, շատ գոնե թող դատի տային, լավ։ Գոնե դատի տային կամ փաստեին, շատ քաղաքակիրթ ձևով ցույց տային, հանրային լսումներ հրավիրեն, հանրության առջև ներկայացնեն, ասելով, որ այս մարդիկ զրպարտում են, այո, դատի տային, իրավական ճանապարհով գնային, հայհոյանք հեռախոսով, հետո բռունցքներով, հետո բան ձերբակալություն մարդուն, հետո այն մյուսը շանտաժ անել մյուսը, ասենք մի հատ դետեկտիվ պատմություն է դարձնում։ Հայտարարություն, որ եթե այ այն ժամանակ դեռևս հայհոյելուց հետո, թաղապետի հայհոյելուց հետո հայհոյանք ստացողներին եթե ձերբակալեին, ապա ծեծը չէր լինի։